Ստամը ժողովուրդը ոչ միայն Դուգանքի մատերիալ ա վերածվել, այլ նաև Տուրքի մատերիալ ա վերածվել։ Եթե նայենք պետական եկամուտների աճը, ամենաաճը, եթե չեմ սխալվում, Տուրքերի աճն ա։ Ինչևէ, դա համար ինքը էական ֆիսկալ նպատակ ա այդ ապանը։ 1 միլիարդ ստեղից, 1 միլիարդ ընդեղից, 5 միլիարդ ընդեղից կտեսնենք, որ այդ ամեն ինչը տարվա վերջին 100 միլիարդ կդառնա։ Լավ, եթե 50%-ը ծանրաբեռնված, այդ դեպքում ինչ ենք ուզում 1600-ը սարքենք 5000-ի։ Եթե սա նպատակը զուտ ֆիսկալ չի։ Երկնքից ընկած փողը մեկտան ընտեղ կանգնած է։ 3400 դրամով ավելացնել ուղակի փողը պետական նպատակների համար, բացառապես ֆիսկալ նպատակների համար գանձում ենք։ Միջին վիճակագրական, քանի օր, լավ, եթե ուզում ենք գանձենք, միջին վիճակագրական մեքենան այդ տանկայում քանի օր ա մնում։ Եթե միջին վիճակագրականը դիսուկ 17 օր ա, այդ դեպքում այս սանկցիան կիրառենք 18-րդ օրվանից սկսած, ինչի՞ 4-րդ օրվանից անում։ Չէ՞։ Այսինքն եթե մարդը դիտմամբ ասում ա, «Ստեղ ստանկ են, պետական ավելի էժան ա, քան թե դրսի ստանկ են», այդ 18-րդ օրվանից արեք։ Եթե 17 օրը միջին ա, եթե չենք ուզում դա լինի, եթե ասում եք մեքենաները բերում են, չեն կարող անուն վաճառեն, այս ֆենոմենն էլ առաջացավ, որովհետև հարկային կարգավորումներով իրավաբանական անձին կստացան առավելություն ֆիզիկական անձանց նկատմամբ։ Եվ դրա համար, ինչպես մամուլում, սենց ասեմ, կարդացել եմ եւ նաեւ քննարկումների ժամանակ, շատերը գնում են կոնկրետ մեքենա ներկրողին, ասում են, այն մեքենան իմ համար բեր, որովհետեւ փոխվել են իրավական կարգավորումները, եթե չեք ուզում դա լինի, հավասարություն դրեք ֆիզիկական եւ իրավաբանական անձանց միջև։ Մյուսը ասում ենք, մարդ ուզում ա մաքսազերծել, բայց փող չունի։ Եթե փող չունի, մի բան էլ ավել փող ենք դնում, վերջ-վերջ ինչի եք դրդում այս մարդուն։ Չէ, ասում ա բերել ա, ուզում ա մաքսազերծի, փող չկա, ավելացնում եք, այդ մարդու վիճակի մեջ մտեք։ Ավարտեք, խնդրում, շնորհակալություն։